Համակարգչային շերտագրության ժամանակ կիրառվում են ռենտգենյան ճառագայթներ։ Սա իրականություն է, ԿՏ հետազոտությունը կամ նույն ինքը համակարգչային շերտագրությունը ռենտգենյան ճառագայթներով իրականացվող հետազոտություն է։ Մագնիսառեզոնանսային շերտագրությունը ավելի լավ է ցույց տալիս խնդիրները, քան համակարգչային շերտագրությունը։ Սա շատ տարածված միֆ է եւ նման միֆերի շարքին կարելի է դասել նաեւ այն կարծիքը, որ ԿՏ հետազոտությունը միշտ ավելի լավ ու ճիշտ է ցույց տալիս, քան ուլտրազայնային հետազոտությունը։ Հետազոտությունները բոլորը լրացնում են միմյանց։ Շատ հաճախ մեր պրակտիկայում լինում է, երբ որ ԿՏ հետազոտությունից հետո խորհուրդ ենք տալիս անցնել MRT հետազոտություն կամ հակառակը։ Սա արվում է նրա համար, որ ինչ որ մի խնդիր ավելի լավ ախտորոշվի եւ նկարագրվի եւ հետեւաբար ճիշտ բուժում ստանա։ Համակարգչային շերտագրության ժամանակ ճառագայթման չափաբաժինն այնքան մեծ է, որ կարող է քաղցկեղ առաջացնել։ Սա նույնպես շատ տարածված միֆ է։ Ընդհանրապես ներկայումս տեխնոլոգիաները այնպես են կատարելագործվում, որ մեկ հետազոտության ժամանակ օգտագործվող ճառագայթային դոզան կամ չափաբաժինը հասցվում է մինիմալի, եւ հետեւաբար հավանականությունը, որ մեկ հետազոտության արդյունքում մարդու մոտ կառաջանա քաղցկեղ, սա ձգտում է 0-ի։ Հղի կանայք պետք է խուսափեն համակարգչային շերտագրությունից։ Այո, սա ճիշտ է եւ հնարավորություն դեպքում պետք է հղի կանանց ուղղորդել մեկ այլ հետազոտության, ուլտրաձայնային հետազոտության կամ MRT հետազոտության, ամեն դեպքում շատ ծայրահեղ դեպքերում, երբ որ իրոք կարիք է լինում ԿՏ հետազոտության կամ հենց միայն ԿՏ հետազոտությունը կարող է ճիշտ ախտորոշել, իրականացվում է հետազոտությունը, բայց փորձում ենք մնացած բոլոր անվտանգության կանոնները պահպանել։ Համակարգչային շերտագրությունը չի կարելի կրկնել 6 ամսից շուտ։ Ոչ, սա միֆ է, երբեմն մեր բժշկական պրակտիկայում հարկ է լինում միևնույն օրվա մեջ նույն բուժառուին 2 կամ 3 անգամ ավել հետազոտել, իհարկե կապված ցուցումներից։ Եվ ընդհանրապես կարող եմ նշել օնկոլոգիական հիվանդությունների դեպքում, երբ որ կախված ցուցումներից 2 կամ 3 ամիսը մեկ անգամ կատարվում է ԿՏ հետազոտությունը, որովհետև պետք է հսկել հիվանդությունը, պետք է հասկանալ դինամիկան ինչպես է, եւ եթե պետք է, բժիշկը պետք է փոխի բուժման տակտիկան։ Ընդհանրապես բժշկության մեջ մենք առաջնորդվում ենք հետեւյալ սկզբունքով. եթե տվյալ հետազոտության պայմանավորված օգուտները, այսինքն ճիշտ ախտորոշում գերակշռում է տվյալ հետազոտության պայմանավորված վնասները, իհարկե մենք հետազոտում ենք։ Միշտ բժշկության մեջ պետք է հաշվի առնել օգուտները եւ ռիսկերը։ Եթե օրգանիզմում մետաղական իմպլանտ կա կամ ատամնապսակ, համակարգչային շերտագրություն անելն անհնար է։ Ոչ, սա միֆ է, ԿՏ հետազոտություն կարելի է իրականացնել, այլ այս հարցը պետք է քննարկել MRT հետազոտությունից առաջ։ Համակարգչային շերտագրության ժամանակ կիրառվող կոնտրաստ նյութը վնասում է երիկամները։ Ոչ, սա նույնպես միֆ է եւ հետազոտությունները ցույց են տվել, որ այն անձանց շրջանում, ովքեր չունեն երիկամների հետ կապված խնդիրներ, կոնտրաստային նյութի վնասումը երիկամներին հավանականությունը 1%-ից նույնիսկ քիչ է։ Այնուամենայնիվ, եթե պետք է բուժառուն անցնի կոնտրաստային նյութով հետազոտություն, նախորդ ստուգվում է արյան մեջ կրեատինինի մակարդակը, որը շատ պարզ ու մատչելի թեստ է, լաբորատոր թեստ է եւ եթե խնդիր չկա, ապա մենք կատարում ենք հետազոտությունը։ Համակարգչային շերտագրություն կարող է նշանակել միայն բժիշկը։ Այո, սա իրականություն է եւ պետք է բոլորը անպայման հիշեն, որ ԿՏ հետազոտությունը կատարվում է միայն խիստ բժշկական ցուցումների առկայության ժամանակ եւ պետք է մենք միշտ խուսափենք անհարկի ԿՏ հետազոտություններից։ Համակարգչային շերտագրությանը հատուկ պատրաստվել պետք չէ։ Այո, սա իրականություն է, հատուկ ձևով պատրաստվել ԿՏ հետազոտությունից առաջ պետք չէ, նամանավանդ եթե լինում են շատ շտապ դեպքեր, առանց հատուկ պատրաստվածության միանգամից վայրկյանների ընթացքում կատարում են ԿՏ հետազոտությունը։ Սակայն նայած խնդիրը որտեղ է, որ օրգան համակարգում է, երբեմն խորհուրդ ենք տալիս, որ ԿՏ հետազոտությունից մի որոշ ժամանակ առաջ չուտեն եւ չխմեն։